Ազատության հրապարակում այսօր Վազգեն Մանուկյանին վարչապետի միասնական թեկնածու առաջադրած ընդդիմադիր կուսակցությունների հանրահավաքն էր։ Այն մեկնարկեց պատերազմում զոհված տղաների հիշատակը հարգելով և դադիվանքի վանական համալիրի վանահոր հնչեցրած աղոթքով։ Օրհնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ հերքինս ես։ Տեր Հովհանես Քահանա Հովհանիսյանը իր ելույթում հնչեցրեց ամենամեծ ցավը. Հայ զինվորների մարմինները դեռ գտնվում են ռազմիդաշտում։ Վանահայրը մտահոգություն է հայտնել, որ որոշ մարդիկ ուզում են այս ամենը ներքին կռվի վերածել, և այդ մարդկանց առաջարկեց վաղը մյուս օրը հավաքվել ու գնալ սահման, որտեղ թշնամին է։ Օրեր առաջ դադիվանքում ուխտագնացություն, մկրտություն, պսակադրություն էր, իսկ այսօր մեզ համար ողբերգություն։ Այսօր դադիվանքի պարսպի պատերի տակ թուրքն է քայլում։ Երեք ուդիները այնտեղ իրենց ծառայությունն են մատուցել, բայց մեր հոգևորականների ներկայությամբ։ Այնուհետև հաջորդեցին քաղաքական ելույթներ։ Հանրահավաքի ժամին ԲՀԿ կուսակցության նախագահը կուսակիցների խոսքով հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն լրացուցիչ հարցաքննության։ Պատգամավոր Իվետ Ատոնոյանը ներկայացրեց Գագիկ Ծառուկյանի ուղերձը, ընդգծելով. Արցախի կապիտուլյացիայից հետո Նիկոլ Փաշինյանի հեռացումը այլ ընտրանք չունի։ Ըստ Ծառուկյանի ուղերձի, որևէ երկրում պարտված ղեկավարը չի շարունակել պաշտոնավարել, պետք է ձևավորվի նոր իշխանություն, որը հնարավորություն կունենա վարել նոր բանակցություններ։ Փոխանակ Նիկոլ Փաշինյանը, ընդունելով իր ու իր թիմի խայտառակ պարտությունը, ներողություն խնդրի ու լուր հեռանա, նա ամեն օր փորձում է արդարանալ։ Ավելին, փորձում է իր խայտառակ պարտությունը ամեն օր բարդել մեկի վրա։ Իր համար մեղավոր են բոլորը, բանակը, հրամանատարները, Հայաստանի Հանրապետության ու Արցախի նախկին նախագահները, ռազմավարական գործընկերները, խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերը, բայց ոչ երբեք ինքը։ Ընդդիմության վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանի խոսքով կարող էինք կանխել պատերազմը, կարող էինք հաղթել պատերազմի ժամանակ, կարող էինք շուտ վերջացնել փոքր կորուստներով, այդ ամենը չեղավ։ Արցախի լավագույն հրամանատարները, որոնք ոչ միայն փորձ ունեին և տիրապետում էին, մինչև հիմա իրենք կանգուն վիճակում էին, նրանք հեռացվեցին այդ բանակից։ Եվ պատերազմի ժամանակ էս Ղարաբաղում էին, նրանք սպասում էին դրան մոտ, Նիկոլը ցուցակեր դրեթե ով իրավունք ունի մտնելու շտաբ։ Շարժումը այն ճանապարհն է, որը հնարավորություն է տալիս քաղաքակիրթ կերպով ձևավորել ժամանակավոր կառավարություն։ Չհրաժարվել, բայց միևնույն ժամանակ չհաշտվել եռակողմ փաստաթղթի հետ, հայտարարեց Մանուկյանը, պնդեց. կառավարությունը պետք է կարողանա բանակցության միջոցով փաստաթղթում առկա անորոշությունները դարձնել հոգուտ Հայաստանի։ Պետք է վերականգնել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները, սրանք դեռ ամենը չեն։ Կարևորագույն հարցերից մեկն է, դա մեր անհայտ կորածները, մեր գերիները, վիրավորների հարցը, զոհված զինվորների ընտանիքների օգնելու հարցը, այն փախստականներին օգնելու հարցը, որոնք որ մեր մեղքով վերջը-վերջով հայտնվեցին Հայաստանում որպես փախստական։ Հոհիդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը վարչապետ Փաշինյանին մեղադրում է երկիրը պարակտելու համար։ Ասում է, նրան փոխարինող Վազգեն Մանուկյանն այն մարդն է, որ կարող է գլխավորել հակաճգնաժամային կառավարությունը։ Մենք նոր առաջնորդ փրկիչ կամ թակավոր չենք ընտրում։ Մենք ընտրում ենք մի մարդ, որը նաև պատրաստակամություն է հայտնել, որ հաջորդ անգամ չի առաջադրվելու և ապահովելու ազատ ընտրություններ, իսկ Հայաստանում իշխանություն ձևավորելու իրավունքը պատկանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հանրահավաքին հաջորդել է քայլեր դեպի Պրոշյան փողոց կառավարության ամառանոցներ, որտեղ ցուցարները հայտարարել են։ Եթե Նիկոլ Փաշինյանը մինչև դեկտեմբերի 8-ը ժամը 12-ը չհեռանա, ամբողջ Հայաստանում սկսելու են անհնազանդության ակցիաներ և վստահեցնում են, որևէ պայման չեն ընդունելու։ Լիլիթ Դանելյան, Հովհանես Վարդանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։